Հարգելի հեռուստադիտողներ, հյուրընկալել ենք հայտնի բրիտանահայ գործարար Ռոբերտ Աթոյոսյանին, որը հայտնի է որպես ճարմանդների արքա, նրա արտադրած ճարմանդ կոճակները հայտնի են աշխարհում որպես ամենաթանկ եւ որակյալը։ Նաեւ դա էլ պատճառը, նրա հաջողություններ պատճառը, որ մենք որոշեցինք լսել նրա կարծիքը հայկական ռեսուրսի օգտագործման հնարավորությունների մասին։ Ռոբերտ Աթոյոսյան ծնվել է Քուվեյթում, սովորել է Իտալիայում, ապրում է Բրիտանիայում։ Առաջին մասնագիտությամբ բանկիր է։ 1990-ին հիմնադրում է Աթոյոսյան Լոնդոն ընկերությունը, որը զբաղվում է լյուքս դասի ոսկերչական զարդերի արտադրությամբ։ Հայտնի է որպես տղամարդկանց թանկարժեք էլիտար ճարմանդների արտադրող։ Ընկերությունը նաև ճարմանդների դիզայն է մշակում հանրահայտ այլ նորաձևության տների համար, ինչպիսիք են օրինակ Հյուգո Բոսը, Չերուտին, Զեյնան։ 3 անգամ արժանացել է British Export Award of Accessors պարգևի, գիտի 7 լեզու։ Վարոն Աթոյոսյան, խնդրեմ պատմեք ձեր ծագման մասին, որտեղից են ձեր նախնիները, ինչպես եք հայտնվել Բրիտանիայում։ Sure. I was actually born in Kuwait. Ես Քուվեյթում եմ ծնվել։ Հայրս հայ է։ Մեծացել եմ Լիբանանում, հետո ապրել եմ նաև Ռոմում։ Իսկ մայրս լիբանանաբնակ պաղեստինցի է։ Ուստի ես 3 տարբեր ազգությունների խառնուրդ եմ։ Իսկ տարիների ընթացքում ամերիկյան քաղաքացիություն ձեռք բերեցի, հետո նաև բրիտանական ու լիբանանյան։ Բայց Լոնդոնն է իմ տունը, որտեղ ես ապրում եմ արդեն 27 տարի։ But London is my home and I've been living here for 27 years. Պարոն Աթոյոսյան, մեր հայրենակիցներից շատերը տարբեր երկրներում մնակվող հաջողության հասնելու համար հարկադրված են լինում անգամ ազգանունը փոխել։ Ձեր դեպքում դուք ոչ միայն չփոխեցիք ազգանունը, այլ ձեր բրենդը անվանեցիք, ձեր արտադրանքը անվանեցիք ձեր ազգանունով։ Ինչը ստիպեց կամ ինչն էր այստեղ գլխավոր գործոնը։ Well, I think I'm very proud of being an Armenian. Ես հպարտ եմ հայ լինելուս եւ իմ անվան համար, ուստի ոչ մի պատճառ չկար փոխելու անունս։ Փաստ է նաև, որ շատ մարդկանց դուր է գալիս այդ անունը, եւ նույնիսկ հարցնում են, թե ինչպես եմ ես նման հետաքրքիր անուն ընտրել, չիմանալով, որ այն հայկական է։ Այնպես որ իմ ազգանունը շատ օգտակար է եղել բրենդ ստեղծելու հարցում։ It's quite an unusual name. And funnily enough, արտասովոր ազգանուն է։ Միացյալ Նահանգներում կամ Մեծ Բրիտանիայում մարդկանց համար դժվար է արտաբերել այս անունը։ Երբ ես նոր էի սկսում իմ բիզնեսը, Ճապոնիան իմ առաջին շուկաներից մեկն էր։ Տատեո շատ հայտնի ճապոնական անուն կա։ Ուստի ճապոնացիների համար հեշտ էր արտասանել Աթոյոսյան ազգանունը։ Իսկ հաջողության համար շատ կարևոր է, որ դու ունենաս հեշտ արտաբերելի անուն։ Սպառողները հետաքրքրվում են, թե դա ինչական ազգանուն է, ով է մարդը, որ արտադրում է այդ ապրանքը եւ դրել է արտադրանքը իր անունով։ I mean a lot of them think that it's a created name. Շատերն են կարծում, որ դա հորինված կեղծանուն է։ Մյուսները հասկացել են, որ դա իմ ազգանունն է։ Դրա համար է, որ հարցնում են, ինչ է այն նշանակում։ Ուստի, ինչ որ մեկը երբ հարցնում է, հին պատմությունն ես պատմում, ասելով, որ յանով ավարտվող ազգանունները հայկական են։ Այս մասին քչերը գիտեն։ A lot of people don't know. Պատմեք առաջին քայլերի մասին բիզնեսում։ Գիտեմ, որ դուք բանկային գործունեությամբ էիք զբաղվում եւ բավական հաջող բանկիր էիք։ Ինչու որոշեցիք փոխել այդ կարիերան եւ նոր սեփական բիզնես հիմնել այնել, այնպես բավական յուրահատուկ։ My first job after university was banking and I was with Merrill Lynch for 7 years. Համասարան ավարտելուց հետո իմ առաջին աշխատանքը կապված էր բանկային ոլորտի հետ։ Ես Merrill Lynch ընկերության հետ եմ աշխատել մոտ 7 տարի։ 26-27 տարեկան էի, երբ որոշեցի ինչ-որ նոր բան ստեղծել, սեփական գործս ունենալ։ Էլ չէի ուզում մեկ ուրիշի մոտ աշխատել։ Ուստի մտածեցի, գուցե իմ սեփական բիզնեսն ունենամ։ Ուզում էի, որ այն լինի նորաձևության ոլորտում։ Էլ չէի ուզում բանկային ոլորտում մնալ։ Ցանկանում էի շրջագայել աշխարհում, որ կպած չմնամ գրասենյակային աշխատանքին։ Որոշեցի, եթե սկսեմ փոքր բաներից, ինչպիսի կօրինակ ճարմանդներն են, ապա կկարողանամ մի արկղի մեջ դրանցից շատ լցնել, աշխարհով մեկ մանգալ, ցույց տալ սպառողներին, այդպես կունենամ իմ սեփական բիզնեսը։ Եթե այդ գործն աշխատեց, լավ, եթե ոչ, ապա ես դեռ երիտասարդ եմ եւ կարող եմ նորից բանկային ոլորտ վերադառնալ։ Մի խոսքով, դա շատ հաշվարկված ռիսկ էր։ I'm still young and I can always go back to banking. So it was a very calculated risk. Իսկ ինչու՞ հենց ճարմանդ։
Cufflinks because in the city of London, Ճարմանդներ, քանի որ Լոնդոնում բանկային ոլորտի աշխատողների մեծ մասը ճարմանդ է կրում։ Դա ընդունված է։ Երբ մոտ 20 տարի առաջ ես սկսեցի, աշխարհում շատ քիչ ընկերություններ էին նման գործով զբաղվում։ Եթե ուզում ես հաջողություն ունենալ, չպետք է անես այն, ինչ արդեն ուրիշներն անում են։ Դու պետք է անես մի այլ բան։ Ես որոշեցի ստեղծագործաբար մոտենալ հարցին։ Ահա թե ինչպես սկսվեց ամեն ինչ։ Ճարմանդները Եվրոպայում տարածուն գտան 17-րդ դարում։ Ֆրանսիայի արքա Լուդովիկոս 14-րդի օրոք նորաձև է դառնում մետաղյա շղթայով միմյանց ամրացող երկու ապակե կոճակների կիրառումը։ Ավելի ուշ ապակում փոխարինեցին թանկարժեք քարերը։ 1924 թվականին ստեղծվեց կոճակի ամրացման նոր պտտվող մեխանիզմը, որը օգտագործվում է մինչ այժմ նաև Տատեոսյան ընկերության կողմից։ Աշխարհի ամենաթանկ ճարմանդը վաճառվել է 1987 թվականին 440,000 դոլարով։ Ձեր պարտնյորների կամ ընկերների շրջապատում կան արդյոք հայեր, դուք հայ համայնքի հետ ինչ առնչություն ունեք Լոնդոնում։ Sadly not that active until recently. Ցավոք, այնքան էլ ակտիվ չէին կապերը մինչև վերջերս։ Մի քանի հայ հաճախորդ ունենք, ովքեր խանութ են գալիս, քանի որ ուզում են հայկական ընկերությունից ապրանք գնել, դրանով ցանկանալով աչակցել համայնքին։ Հայերը սիրում են, չէ՞, իրար օգնել։ Իսկ վերջերս ես խանութում էի, երբ երկու հայ կին ներս մտան։ Նրանք առաջարկեցին համատեղ ինչ-որ բան անել հայկական համայնքի հետ։ Ես չգիտեմ, թե ինչպես կարող եմ ընդգրկված լինել։ Մինչ այդ ես ոչ մի կապ չեմ ունեցել հայ համայնքի հետ, քանի որ ծնողներս եւ իմ բոլոր հայ ազգականները Լոնդոնում չեն ապրում, բայց ուզում էի ընդգրկված լինել հայկական համայնքում։ Եվ այսպես մենք որոշեցինք մեր խանութում մի միջոցառում կազմակերպել։ Դա հոկտեմբերի 27-ին էր, եւ հրավիրեցինք հայկական եկեղեցու համայնքի ներկայացուցիչներին եւ ելի ուրիշների։ Դա հայկական միջոցառում էր, որտեղ հայկական ուտեստներ կային, հայկական խմիչքներ, նաեւ իմ արտադրանքներ վաճառվում։ Եկամուտի տոկոսը փոխանցեցի հայկական եկեղեցուն, այնպես որ սա եղավ մեր կողմից նախաձեռնված հայկական առաջին միջոցառումը։ Պարոն Տատեոսյան, ձեր արտադրանքի խանութները կան ամենահայաշատ քաղաքներում աշխարհի, հա՞, Լոս Անջելես, Փարիզ եւ այլն։ Երբեք մտածել եք այն մասին, որ այն 10 միլիոն հայերը, որոնք կան աշխարհում, կարող են հաջողակ բիզնեսի համար բավական հետաքրքիր ազդակ եւ հիմք հանդիսանալ։ Չէ՞ որ յուրաքանչյուր հայ հավանաբար կգերադասի գնել այն որակյալ ապրանքը, իհարկե առաջին հերթին որակյալ, որը արտադրված է ազգությամբ հայի կողմից, եւ այդպիսով անուղղակիորեն աջակցել նաեւ համահայկական ռեսուրսի ամրապնդմանը։ I must say when I'm developing designs or when I started my business. Երբ ես ձևավորում էի անում ու գործս էի սկսում, սպառման համար աշխարհագրական առումով հատուկ թիրախային խմբեր չէի ընտրել։ Ասենք, եթե ես հայ եմ, ապա որպես թիրախ ընտրեմ հայերին։ Միշտ մեկնաբանություններ եմ ստանում այն հայերից, որոնք գնում են իմ առաջարկած ապրանքները։ Ասենք, փոքրիկ երկտողեր են թողնում, գրելով օրինակ, «Օ՜, մեզ դուր են գալիս ձեր ապրանքները»։ Իսկ վերջերս մի էլեկտրոնային նամակ էի ստացել, որտեղ գրված էր. «Ես հայ եմ, ճարմանդներ շատ եմ գնում, եւ հիմա տեսնելով, որ դուք հայ եք, ես որոշեցի նախապատվությունը տալ ձեր ճարմանդներին»։ Կարծում եմ դրանք ավելի գեղեցիկ են։ Բացի այդ, ուզում եմ աջակցել հայերին։ Նման բաներ շատ են լինում։ Կամ ասենք, մեկը մտնում է խանութ, ասում է՝ «Ես հայ եմ, Միացյալ Նահանգներից եմ եկել»։ Եվ եթե ինչ-որ հարցով կարող եմ օգտակար լինել, ապա ահա իմ տվյալները։ Ես միշտ հետադարձ կապ ունեմ հայերի հետ, որոնք գնումներ են անում։ I constantly have feedback. Այս եկող սեզոնին 2011-ի հունվարին, երբ մենք մեր հավաքածուն ենք ներկայացնելու, կարծում եմ հետաքրքիր կլինի հավաքածուի ճարմանդներում հայկական ինչ-որ տարրեր մտցնել։ Ես մի գիրք ունեմ, որը Երևանի ճարտարապետության եկեղեցիների մասին է։ Դրանցից պատկերներ ենք վերցրել եւ ճարմանդների վրա ենք պատկերելու։ Ճարմանդների մի հավաքածու ենք ստեղծում, որը կոչվում է Երևան, եւ այդ հավաքածուի մի մասի վրա պատկերված կլինեն հայկական եկեղեցիների խճանկարներ, խաչեր։ Դրանք ճարտարապետության մեր մեկնաբանություններն են։ Ընկերության արտադրանքը վաճառվում է աշխարհի ավելի քան 50 երկրում։ Տատեոսյան զարդերի վաճառքում մասնագիտացած բուտիկները Բրիտանիայից բացի կան նաև ԱՄՆ-ի, Ֆրանսիայի, Գերմանիայի բազմաթիվ քաղաքներում, ինչպես նաև Մոսկվայում, Դուբայում, Դուբլինում, Տորոնտոյում, Տոկիոյում, Սեուլում, Հոնկոնգում։ Շուտով Տատեոսյան ֆիրմային խանութը կբացվի նաև Երևանում։
Ամեն տարի ընկերությունը իր հաճախորդներին առաջարկում է մոտ 250 տեսակի նոր ճարմանդներ։ Տատեոսյանի հավաքածուն ներառում է ավելի քան 4000 տեսակի այդպիսի զարդեր։ Թանկարժեք քարեր կոչվող նրա շարքի բոլոր ճարմանդները համարակալված են եւ համապատասխանության սերտիֆիկատ ունեն։ The nice thing about our line is Մենք միայն ճարմանդներ չենք արտադրում, մենք նաև ոսկյա զարդերի մեծ տեսականի ունենք, ինչպես տղամարդկանց, այնպես էլ կանանց համար։ Եվ եթե ինչ-որ մեկն ուզում է ինչ-որ բան ունենալ, ապա կարող է իր կնոջ համար մի փոքր շղթա, խաչ կամ մի զույգ ականջող գնել իր համար էլ ճարմանդ կամ ժամացույց։ Մենք ժամացույցների մեծ տեսականի էլ ունենք։ Այստեղ կա ամեն ինչ բոլորի համար, իսկ գները սկսվում են $100-ից էլ քիչ գումարից։ Օրինակ ականջողեր ունենք $100, և հետո գները հետզհետե բարձրանում են։ Ճիշտ է, 3-4 հազարանոց ոսկյա իրեր են արտադրում, բայց տեսականի կա բոլորի համար։ Ձեր ընկերության 20-ամյակի կապակցությամբ դուք մրցույթ էիք հայտարարել լավագույն դիզայներների։ Ոսկեգործությունը հայերի համար բավական ավանդական ոլորտ է, մասնագիտությունն է, հայերը միշտ հայտնի են եղել որպես լավ ոսկերիչներ։ Այդ իմաստով Հայաստանի ձեր կոլեգաները կարող են ակնկալել, այսինքն տեսնել իդեմս ձեզ ու պոտենցիալ պարտնյորի։ In terms of logistics for communication and accessing them, հաղորդակցության, լոգիստիկայի եւ նրանց հասանելի լինելու առումով մի քիչ դժվար է։ Այստեղ մենք աշխատում ենք Լոնդոնում ապրող ուսանողների հետ եւ նրանց ենք առաջարկում ձևավորում անել։ Բայց եթե կա ոսկերչությամբ զբաղվող մեկը, որևէ պատճառ չկա Երևանում ապրող մասնագետի առաջարկը մերժելու համար։ Հայերը շատ հայտնի են աշխարհում իրենց ոսկերչությամբ, քարերի, ադամանդների մշակությամբ։ Օրինակ, մենք հիմա Լոս Անջելեսում մի ընկերության հետ ենք աշխատում։ Ադամանդների մշակությամբ զբաղվողը հնդիկ է, բայց ոսկերիչը հայ է։ So, you know, there is no reason why not. Շանթեր ուստանկերությունը նախաձեռնել է մի նախագիծ, որի նպատակն է ներկայացնել հայ սպառողին, բացահայտել հայ սպառողի համար հայ արտադրողին, հայտնի խոշորագույն հայ արտադրողներին, եւ դրա նպատակն է անուղղակիորեն աջակցել հայկական ռեսուրսի հզորացմանը։ Ինչ եք կարծում, այդ գաղափարը արդյոք հեռանկարային է եւ օգտակար կարող է լինել եւ սպառողի, եւ արտադրողի, եւ գլխավոր հայկական ռեսուրսի համար։ I think just because Եթե նման ծրագրեր ենք անում, ապա կարծում եմ հայ արտադրողների, ձևավորողների, քաղաքական գործիչների մասին տեղեկատվության մատչելիության առումով նրանց եւ Շանթ հեռուստաընկերության հեռուստադիտողների միջև կապը կուժեղանա, քանի որ հասանելի տեղեկատվությունը շատ քիչ է։ Կարծում եմ դա իսկապես մեծ նշանակություն կունենա եւ մեծ կլինի նրանց մասին տեղեկություն տարածելու հնարավորությունը։ Հոն Տատեոսյան, դուք միշտ եք ճարման գրում։ No. Ոչ, ես ճարմանդներ գրում եմ, երբ աշխատանքի եմ գնում, բայց ես կարճատև վերնաշապիկներ եմ սիրում հագնել։ Բայց այո, երբ երկարատև վերնաշապիկ եմ հագնում, իհարկե։ Եվ ինչպիսի ճարմանդ եք գերադասում։ Depends on my mood. I mean, to be honest, today these cufflinks that I'm wearing. Կախված է իմ տրամադրությունից։ Օրինակ, այս ճարմանդը ավելի քան 20 տարվա պատմություն ունի։ Այն իմ ստեղծած առաջին ճարմանդներից է։ Սա կանաչ տուրմալին է։ Անկախ տրամադրությունից, այսօր մի քիչ հին մոդելներից եմ կրել։ Իսկ ընդհանրապես կախված է նրանից, երեկոյան ես այն կրում, թե առավոտյան։ Ես վառ գույներ եմ կրում, երբ դրսում մութ է։ Իսկապես տրամադրությունից է կախված։ Ընտրություն կա, չէ՞ որ մի ամբողջ արկ ունեմ դրանից։ And you know, at least I've had a choice, you know, because I have a big box to choose from. Ճարմանդը սովորաբար հարուստ մարդուն բնորոշող բան է, սովորաբար միջինից բարձր սոցիալական ստատուս ունեցող մարդիկ են իրենց նման բան թույլ տալիս։ Ես հուսով եմ, որ յուրաքանչյուր հայ կհասնի այն սոցիալական մակարդակի, երբ ճարմանդ կրելը իր համար կլինի նույնչափ բնական, ինչպես օրինակ ձեզ համար։ Շնորհակալ եմ, Վարոն Տաթոսյան, ես ձեզ մաղթում եմ հաջողություն բիզնեսում, ինչպես եւ բոլոր յան վերջավորությամբ մարդկանց։